Անդրանիկը վերջին շրջանում փորձում է ապրել այնպես, ինչպես բոլորը. Տուն, աշխատանք, ընտանիք, մեքենա է վարում։ Թվում է, թե արտասովոր ոչինչ չկա, բայց դա մինչև այն պահը, քանի դեռ չես նկատել, որ ոտնակների փոխարեն ձեռքով այս հարմարանքն է հետո առաջանում։ Վիրավորումս թույլ չի տալիս, որ սովորական մեքենա վարեի։ 44 օրյա պատերազմը նրա կյանքը բաժանեց երկու փուլի՝ առաջ և հետո։ Շատ բան է փոխվել։ Նորից մեքենա վարելը անհրաժեշտություն էր Արտաշատից Երևան աշխատանքի հասնելու, ընտանիքի անդամներին տեղից տեղ տեղափոխելու համար։ Հաշմանդամություն ունեցող մարդկանց համար մեքենաների ձևափոխումներ նախկինում են եղել։ Անդրանիկին անհրաժեշտ էր գտնել իրեն հարմար տարբերակը։ Կառավարման ձոնը, ես քաշում եմ դեպի ներքև, դեպի ինձ, ինքը արագությունը հավաքում, դեպի առաջարելով ինքը արգելակում է։ Գործը գլուխ բերելուն խարատագործ հայրն է օգնել։ Որդու մտահղացումը միասին կյանքի են կոչել ու որոշել օգնել մյուսներին ևս։ Արդեն ձևափոխել են նաև պատերազմի ընթացքում վիրավորված մարտական ընկերոջ մեքենան։ Ազնավուր հիմնադրամի շնորհիվ ֆինանսական աջակցություն են հատկացրել, որի նոր արհեստանոց են կառուցում, որի նաև կարևորագույն ճյուղերից մեկն է մեքենաների ձևափոխությունը։ 44 օրյա պատերազմի ընթացքում ստացած ողնուղեղային վնասվածքից հետո տեղաշարժվում է սայլակի օգնությամբ։ 13 տարվա զինվորական ծառայությունից հետո ծանր էր ամեն ինչ թողնել Արցախում ու տեղափոխվել Արտաշատ, կյանքը զրոյից սկսելու, բայց սպայի համար ամենադժվարը զինվորական ծառայությունը թողնելն է։ 15 տարեկանից մտել եմ զինվորական համազգեստի մեջ, ու իմ համար քաղաքացիական թե մասնագիտություններ, թե պաշտոններ, այդքան չէր հետաքրքրում, իմս մենակ զինվորականն էր։ Վիրավորսպան առաջին բուժօգնությունը ստանալուց հետո տեղափոխվել է զինվորի տուն։ Հենց այստեղ էր, որ սկսեց ուժ հավաքել, վերականգնվել ու նորից մտածել նոր մասնագիտություն ձեռք բերելու մասին։ Քեզի օգնում է վերահաստատվել, ինտեգրվել նոր կյանքի մեջ, նոր տեսակի մեջ, դա զինվորի տունն է, որ թույլ է տալու, որ դու ինքդ ինքնահաստատվես։ Զինվորի տուն վերականգնողական կենտրոնն արդեն 4 տարի է տղաներին օգնում է վերականգնվել ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես։ Այստեղ նրանք նոր կյանք են սկսում։ Տղաներից մեկը մի անգամ ասաց, որ գիտես, հիմա դուք թևեր չունեք, չեք թրջում, բայց դուք չեք մտածում, որ դուք հաշմանդամ եք, որովհետև դուք չեք թրջում։ Ես էլ չեմ քայլում, ես էլ չեմ մտածում, որ ես հաշմանդամ եմ, որ ես չեմ քայլում։ Այսինքն հաշմանդամությունը դա հոգեվիճակ է, ոչ թե ֆիզիկական թերություններ։ Ոնց ուզում ալի, թե ինչ վիրավորում ստանաս, կարևորը հոգով հաշմանդամ չլինես։ Հաշմանդամությունը դա մի փոքր արգելք է, որ պիտի հաղթահարես ու վերջ։ Գործունեության ամբողջ ընթացքում զինվորի տունը մոտ 5000 վիրավոր է ընդունել։ 44 օրյա պատերազմից հետո 4000 զինվորի առաջնային կարիքների գնահատում է իրականացվել։ Աջակցությունը բազմաբնույթ է՝ առողջապահական, իրավական, սոցիալական, վերականգնողական բուժում եւ այլ աջակցություն են ստացել մոտ 3000-ը։ Նպաստել են բիզնես գաղափարների իրականացմանը։ 603-ը կրթական տարբեր ծրագրերի են մասնակցել, 104-ն արդեն աշխատանք ունեն։ Անդրանիկը նրանցից մեկն է։ Ստանալով կրթություն, ստանալով հավելյալ գիտելիքներ հաշվապահական ոլորտից, ինձ աշխատանք առաջարկեցին դասագրքեր և տեղեկատվական համակարգեր շրջանառու հիմնադրամում որպես հաշվապահ։ Իր բյուջեյով, իր դրամահավաքներով զինվորի տունը միգուցե խոշոր կազմակերպությունների մեջ վերջին տեղում լինի, սակայն մեր մոտ կարելի ասել շատ բարձր արդյունավետություն է, ոչ թե շատ մեծ գումարներ են, դա է պատճառը, որ կարողանում ենք այս աշխատանքը անել։ Վիրավոր զինվորներին ու զինծառայողներին աջակցելու նախաձեռնությունը 2014-ից է սկսվել։ Հովանավորները այսօր էլ նույնն են, շարունակում են օգնել, վստահում են։ Ցուցիչը տղաների հաջողություններն են, ժպիտն ու ապագայի նկատմամբ հույսը։ Զինվորիտան աջակիցներին միացել է նաև պետությունը։ Նախկինում մենք ունեինք 10 տարի ժամկետով շենքի մի հատվածը եւ կառավարության աջակցության շնորհիվ արդեն 15 տարի ժամկետով ունենք ամբողջ շենքը։ Նաև ստացել ենք առաջին անգամ պետպատվեր առողջապահության նախարարության կողմից 44 օրյա պատերազմի մասնակիցների բուժման հատվածով։ Այստեղ փոխվում է ոչ միայն վերականգնվողների կյանքը, այլև նրանց օգնության ձեռք մեկնող բուժաշխատողների, կենտրոնի յուրաքանչյուր աշխատակցի։ Արդեն մի քանի տարի է նրանց առօրյան սկսվում ու ավարտվում է այս տղաների խնդիրների հաղթահարմամբ։ Ունենք այն, ինչ որ ունենք, պիտի քայլենք առաջ։ Ես ավելի շատ ուզում եմ նենց անեմ, որ համ ինձ համար հեշտելի, համ իմ ընտանիքի համար հեշտելի։ Դժվարություններն անհաշվելի են, անչափելի, բայց կա մի բան, շատ կարևոր մի բան, որ Անդրանիկին օգնում է չհանձնվել, ամուր լինել։ Դա իմ ընտանիքն է, իմ երեխաներն են, որոնք թե հենց
վիրավորվելու պահից, թե հետ պատերազմյան բուժումից, թե ինչ ասեմ, ցանկացած ստրեսային պայմաններից, մենակ իրանք են, որ ինձ էլի ուժ են տալիս, ու նույնց է, պատերազմից հետո երրորդ երեխու ծնունդը, մի նոր կյանք էր դա։ Տրտընջալու մասին չէլ մտածում, ընտանիքը կողքին է, ամեն բան հաղթահարելի է, դստերը գրկելու երջանկությունը ստիպում է նորից շպտալ, մի ցանկություն էլ ունի, որ մտքով տանում, սահման է հասցնում։ Որպես զինվորական ես չեմ խնդրում խաղաղություն, զինվորականը պետք է պարտադրի այդ խաղաղությունը, ես ուզում եմ, որ մեր բանակը ամուր լինի, մեր բանակը ամեն մի փորձությունից ելնելով ինքն էլ դաս քաղի, բանակը ամուր լինելով, ամուր կանգնելով ինքը հենց խաղաղությունը պարտադրելու է, որ խաղաղ լինի մեր երկրում։ Ոտքի կանգներ Հայաստան, և կիսականդ մեր գարին, լիներ քաղաք մեր ոստան, և կիսականդ մեր գարին, լիներ քաղաք մեր ոստան։